Պարոնախաղար Ադրբեջանը արդեն մի քանի օր շարունակ սահմանները իրականացնում Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ։ Ադրբեջանը հրաժարվում են վերադառնալ իրենց ելման դիրքեր։ Երեք ադրբեջանի կողմից սատրանքի արդյունքում նաև հայ զինծառայող է զոհվել։ Որն է Իրանի դիրքորոշումը այս հարցի վերաբերյալ։ Ջմհուրի اسلامی همواره خواهان حل و فصل اختلافات در این منطقه از مسیر صلح‌آمیز و بر اساس حقوق بین الملل و احترام به حاکمیت و تمامیت ارضی و حقوق مردم. میشت ایران استامکان هان رپتیتون از طرف دست جانون خنتینری کومناکیت سه برپسی خواق لطوم ستانن خنتینری یه پرگلو یرکرنری ورم تارسکاین آمبوخچاکانوتیون یه ویچپس نایف ای جلوشتنری ایراغون. حتما از هر گونه تشنج، تنش، درگیری و کشته شدن افراد از هر طرفی ما ناراحت میشیم و امیدواریم که هر چه سریعتر آرامش برقرار بشه. ցանկացած սրացման դեպքում լարվածության հետևանքով, եթե դրա հետևանքով կողմերից մարդիկ են զոհվում, դա մեզ մտահոգում է, անհանգստանում ենք և ցանկալի է, որ ինչքան հնարավոր է արագ խաղաղ լուծվի այս հարցը։ Դիրուց գفتگوهای مفصل و مفیدی با رئیس جمهور آذربایجان داشتم. آمادگی برای کاهش تنش و حرکت به سمت گفتگو رو در ایشون دیدم. امروز هم همین آمادگی رو در طرف ارمنستان با صحبت با جناب آقای وزیر خارجه و جناب آقای نخست وزیر پیگیری خواهم کرد و ما آمادگی داریم در صورتی که طرفین علاقه داشته باشن کمک بکنیم به اینکه این اختلافات هر چه سریعتر به سمت حل پس بره. یه سیرک نه هنگامان علی زروت سلام ادربیجانی نخاگایی هست. Եվ ես զգացի նրա մտայնությունը այս լարվածությունը նվազեցնելու և ինչպես նաև խաղաղության ուղղությամբ երկխոսություն վարելու մասին, և ես նույնպես հետամուտ կլինեմ, որպեսի նմանատիպ նաև խոսակցություն ունենամ Հայաստանի Հանրապետության ուրեմն վարչապետի հետ, և այսօր նաև զրույցեմ ունեցել պարոն արտաքին գործերի նախարարի հետ, և մենք ցանկանում ենք աջակցել, որպեսի խաղաղ լուծում ստանա այս հարցը։ Պարոն նախարարի, այն կապի ակնելով իրենի տարածաշրջանի խաղաղությանը մարդկած ճանքերը, ձեր կարծիքին ինչպես է գնահատում ճանքերը, Հայաստանի կողմնակից այս կարճի լարվածությունը լուծել քաղաքական դիվանագիտական միջոցներով, և մենք չափազանց գնահատում ենք, որ այս տագնապալի օրերին և հանգամանքներում մեր դարավոր բարեկամ և հարևան Իրանի արտաքին գործերի նախարար և իմ շատ դակորդընկեր արտգործնախարար Զարիֆը տարածաշրջանային այց է իրականացրել և այսօր ժամանել է Հայաստան, ինչը վկայում է Իրանի անշահխնդիր մտադրությունը ճանքեր գործադրել տարածաշրջանում կայունության և անվտանգության ամրապատման գործում։ Մեկ անգամ ևս ուզում եմ ասեմ, որ Իրանը մեզ շատ կարևոր հարևան է, կարևոր գործընկեր է, որը տարածաշրջանի կայունության և անվտանգության ճարտարապետության կարևոր դերակատար է, և մենք երկում ուղղությամբ մեր բոլոր ճանքերն են գործադրելու բազմավոլորդ և նախ և առաջ քաղաքական երկխոսության միջոցով խորացնել մեր համագործակցությունը, միջպետական համագործակցությունը Իրանի հետ։